Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հոկտեմբերը դեռ նոր է սկսել, բայց Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն հոկտեմբերի 1-ից 2-ը 343 820 դրամի գնումներ է կատարել։ Նշենք, որ գնումներից մեկը ներկայացված է որպես Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կարիքների համար արարողակարգի ապահովում։ Այսպիսով, հոկտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն Ոսկե Ագ ԱՍՊ-ից գնել է 161 220 դրամի սպասք, որոնց թվում աղցանաման, մատուցման տարբեր ափսեներ, պաղպաղակի և ժելեի ապակյա ափսեներ, գինու, կոնյակի և հյութի բաժակներ, աղցանի և սուրճի գդալներ, տորթի լապատա, ծաղկաման, թխվածքի համար նախատեսված կերամիկական ափսե, շաքարաման, աղանդերի պատառաքաղ, ֆուրշետի փայտիկներ։ Հաջորդ գնումները հակակոռուպցիոն կոմիտեն կատարել է հաջորդ օրը՝ հոկտեմբերի 2-ին։ Ստեփան Էլեկտրոնիկ ԱՍՊ-ից գերատեսչությունը գնել է մալուխներ, որոնց համար վճարվել է 83 հազար դրամ։ MCS Կովկաս ՍՊ-ից էլ գերատեսչությունը ձեռք է բերել հիշողության քարտ 99 600 դրամ արժողությամբ։ Նշենք, որ նախորդ ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն կատարել է 19 գնում, այդ թվում ներկայացուցչական, արարողակարգային ծառայությունների համար։ Հավելենք նաև, որ հակակոռուպցիոն կոմիտեն կոնյակի բաժակներ է գնել նաև սեպտեմբերի 9-ին, իսկ արդեն սեպտեմբերի 11-ին՝ կոնյակներ։ Փաստինֆոն տեղեկացավ նաև, որ սեպտեմբերի 26-ին հակակոռուպցիոն կոմիտեն Նռնենի Հաուս ՍՊ-ից կատարել է 26 801 դրամի գնում և ձեռք բերել դեղձի բնական չիր, թթու լավաշով ռուլետ, ալանի, կարմիր սալոր, ծիրանի բնական չիր, կարմիր սալորի չիր Վիկտորիա և մեծ տուփ։